Շաբաթվա լուրերի ամփոփիչ թողարկումն է Զանգեզուր TV-ի եթերում, բարև ձեզ։ Հունիսի 5-ին նշվել է շրջակա միջավայրի պահպանության համաշխարհային օրը, չնայած օրացույցային այս տոնը համեմատ մի շարք այլ տոների այդքան էլ լայնորեն չի նշվում, բայց պակաս կարևոր չէ, ասում է մեր բանախոսներից մեկը, որի խոսքերով էլ երկիր մոլորակին պետք է վերաբերվենք ինչպես մեր տանը։ Անուշ Միրզոյանն է զրուցել ԶՊՄԿ բնապահպանության բաժնի աշխատակիցների հետ։ Այսպայն իրականացվում է բնապահպանական մոնիտորինգ պլանում նախատեսված գործառույթներ, մակերութային ջրի նմուշակում և գետերի հոսքի չափումներ։ Գետի հոսքի չափումներ, մակերևութային ջրի փորձարկում, Վահագն ու գործընկերները հաճախակի են իրականացնում, որպեսզի մշտապես տեղեկություն ունենան շրջակա միջավայրին հասցվող հավանական ազդեցության մասին։ Քանի որ մշտադիտարկումը շատ կարևոր է, մենք մշտապես հետևում ենք նորմերի եւ ստանդարտների պահպանմանը։ 28 տարեկան է Վահագնը, միայն մոտ 8 տարին բնապահպանության ոլորտում։ Այս մասնագիտությունը դուր է գալիս, քանի որ ես համապատասխան կրթություն եմ ստացել այդ ոլորտում, ավտոմատ ստացվում է, որ այս մասնագիտությամբ աշխատելը ամենահարմար եւ ճիշտ տարբերակն է իմ համար։ Մասնագիտության դերը բավականին կարևոր է, եւ եթե նկատել եք, տարեստարի այդ կարևորությունը ավելի է շատանում։ Մեր երկիրը ինքը հանքարդյունաբերական երկիր է, շատ կարևոր է, որպեսզի բնապահպանությանը մեծ ուշադրություն դարձվի եւ բոլոր այդ հավանական ազդեցությունները ճիշտ ձևի կանխարգելվի։ Շրջակա միջավայրի վրա հավանական ազդեցության կանխարգելումներ իրականացնում են բնապահպանության բաժինները։ Զանգեզուրի պղնձամոլիբդենայինի բնապահպանության բաժինը 1999-ին է ձևավորվել, ընդամենը 3 աշխատակցով։ Ավելի քան 2 տասնյակ տարի անց 49 հոգուց բաղկացած տարբեր մասնագետների խումբ է ամեն օր աշխատում, որ պահպանեն շարունակական բարելավման սկզբունքը, պատմում է բաժնի պետ Հասմիկ Մկրտումյանը, ասում է, որ նպատակն է Հայաստանի Հանրապետության իրավական նորմերի, միջազգային նորմերի պահանջների պահպանումը, որոնք ընկերությունը ստանձնել է տարբեր շահագրգիռ կողմերի հետ աշխատանքների ընթացքում։ Մենք մեր տեղում չենք կանգնում, մենք չենք բավարարվում մեր ձեռքբերված հաջողություններով, մենք մեր առջև դրում ենք նոր, սահմանում ենք նոր նպատակներ, նոր մարտահրավերներ, և մեր գործողությունները իրականացվում են ոչ միայն արդեն նշված իրավական նորմերի պահանջների ապահովման համար, այլ նաև մեր գործունեությունը ծավալվում է նաև մեր ազդակիր համայնքներում։ Ձեռբերումներից կարող եմ նաև նշել մեր գերհզոր սարքավորումներով մոնիտորինգ համակարգի անթատ բարելավումը։ Զանգեզորի պղնձամոլիբդենային կոմբինատի բնապահպանության բաժինը իրազեկում է իրականացնում։ Ինտենսիվ աշխատում ենք կտորջախների հետ, ասում է Մկրտումյանը։ Բացահայտում ենք պատասխանատվությունը շրջակա միջավայրի պահպանության նկատմամբ և հարկի նաև առանձնացնել այն հսկա լայնածավալ կանաչապատման աշխատանքները, որոնք իրականացնում ենք նաև Քաջարան համայնքում։ Հարկի նշել, որ 2018 թվականից առ այսօր մենք Քաջարան համայնքում տնկել ենք մոտ 15,000 ծառ, ծաղիկ թուփ, և աշխատելով համայնքապետարանի հետ մենք ոչ միայն ընդլայնում ենք այդ կանաչապատ տարածքները, այլ նաև շարունակում ենք դրանց բարելավումը և խնամքը։ Հունիսի 5-ը շրջակա միջավայրի պահպանության համաշխարհային օրն է։ Յուրաքանչյուրս ենք ամեն պահի առնչվում բնության հետ, իսկ բնապահպանը պետք է նպաստի, որ ցանկացած գործունեություն համապատասխանի ցանկացած նորմերի ու մշտապես հետևի լավագույն փորձին, ասում է Հասմիկ Մկրտումյանը։ Բնապահպան պետք է լինել ոչ միայն մասնագիտությամբ, դիպլոմով կամ պաշտոնով, բնապահպան պետք է լինել հոգով, այսինքն պետք է սիրես քո աշխատանքը և երբեք չսահմանափակվես այն պատասխանատվությամբ, որը որ սահմանվում է, ասենք, ընկերության տեսլականով, նպատակներով կամ աշխատանքային նկարագրով։
Մերտունը միայն մեր բնակավայրով կամ աշխատավայրով չի սահմանափակվում։ Երկիր մոլորակն է Մերտունը, ուստի ոչ միայն բնապահպանները, այլև մենք պիտի անենք հնարավորը, որպեսզի մարդկային գործունեության բացասական ազդեցությունը բնության վրա գոնե նվազագույնի հասցվի։ Երկուազարտասնինը թվականի սեպտեմբերի մեկնարկած մեղրի մանկապարտեզի հիմնանորոգումը պետք է ավարտին հասցվի այս տարվա հոկտեմբերի 1-ին ըստ ընկված համաձայնագրի։ Ձգձգվող շինարարության պատճառով մեղրեցի փոքրիկների մի մասը այս տարիներին բազում դժվարություններ հաղթահարելով հաճախել են տարբեր մասնաճյուղեր և զարգացման կենտրոններ, մյուս մասն էլ տարբեր պատճառներից ելնելով զրկվել է այդ հնարավորությունից։ Մեղրեցի այս փոքրիկների նախադպրոցական կյանքը անցավ թափառականի պես և հիմա էլ ավարտական հանդեսը անցկացնում են Գեղագիտության ազգային կենտրոնի մասնաճյուղի դահլիճում։ Մանկության այս շրջանի խաթարման պատճառը քաղաքի միակ մանկապարտեզի տիպային շենքի 2019 թվականի սեպտեմբերին հիմնանորոգման նպատակով քանդված և դեռևս ավարտին չհասցված լինելն է։ Այս երեխան ինչ մեղք ունի, որ մանկապարտեզ չտեսավ։ Առավոտը բերում են պոլիկլինիկայի մանկապարտեզը, որ իբր թե մանկապարտեզ է, գալիս ենք Պերերիվին, տանում հաց տալիս, նորից տանում մանկապարտեզ։ Այդպեսի մանկապարտեզ կլնի, երեխան էլ է հոգնում, այս շոքին, այս կրակին, ինչպես վարվենք մենք։ Աշխատողներ կան, որոնք հնարավոր չէ աշխատանքը բաց թողնեն, կան վերցնեն, տան ընկերակրեն, բերեն։ Ստիպված մանկապարտեզ չեն տանում։ Երեխաները իրաց մանկությունից ոչինչ չհասկացան երևի, որովհետև մանկության մեծ մասը անց ենք ասում երեխաները մանկապարտեզում։ Բայց մանկապարտեզի ոչ մի գեղեցիկ բան ես երեխաները չտեսա։ Որ ես հիշում եմ մեր երեխաների ու հիմիկվա սերունդի մանկապարտեզը, ապրեն այս դաստիրակները, ապրեն դայակները, որ շատ, շատ չարչարանքներով, շատ ստեղից ընդեղ տանելով, բայց այսպես բան չի լինի, սա մեղրին է։ Մեղրին, որ ունեցել է 3-4 մանկապարտեզ, հիմա չկա մի մանկապարտեզ, որ երեխան հաճախի։ Ավտոբուսով մենք գնում ենք, մեծ կամազները գալիս են, երեխաների կեսը Վարդանձոր է գնում, կեսը Լևհազ է գնում, կամազները գալիս են, եթե վաղը մի սոր մի դեպք պատահի Աստված չանի, ով է պատասխան տալու դրանց բոլորին։ Այս ընթացքում ծնողները ձերքները ծալած չեն նստել, նամակներ են գրել վարչապետին, ԿԳՄՍ նախարարին և ստացել պատասխան։ Մինչև այս տարվա օգոստոսի 15-ը շենքը պատրաստ կլինի շահագործման։ Այնքան հույսներս կտրած ենք, որ սկի հույսեր չունենք, որ կլինի։ Մանկապարտեզի տնորենը մտահոգվում է, թե այս բաստողման հետևանքով ինչպիսի սերունդ կունենանք, ժամանակը ցույց կտա, բայց հատկապես այս տարիքում ռեժիմի խախտումը երեխաների առողջության վրա կարող է բացասական ազդել։ Այս ֆոնի վրա բացվեցին զարգացման կենտրոն, որոնք ինչ-որ չափով կատարեցին այս ֆունկցիան, մի քիչ թեթևացնելով ծնողի հոգսը։ Հավանաբար հենց դա էլ պատճառը, որ ծնողները մի քիչ անդուրժող դարձան ավելի, եթե չլիներ առհասարակ, միգուցե շատ ավելի անհանդուրժող կլինեին և այդ քայլերին շատ ավելի վաղ կդիմեին։ Սակայն այդ զարգացման կենտրոնները ճիշտ է այդքան էլ հարմար չէր, երեխաները քուն չունեն, սնունդ չունեն, երեխաներին տանում են ընդմիջման ու նորից ետենբերում շատ երեխաներ հոգնում են և չեն դիմանում, հատկապես փոքրերը, օրվա առաջին կեսն են միայն կարողանում մասնակցել, սակայն չենք կարող չնշել նաև, որ զարգացման կենտրոններ ինչ-որ չափով նաև օգնեցին այս հարցում։ 2019 թվականի սեպտեմբերից մեկնարկած շինաշխատանքների առաջին փուլում պետք է կատարվեին քանդում, ուժեղացում և տանիքի նորոգում, իսկ երկրորդ փուլում՝ ներքին հարդարում, վերանորոգում։ Ինչպես նշեցին մեր զրուցակիցները, առաջին փուլը ընթացավ շատ դանդաղ, երկրորդն էլ անհասկանալի պատճառներով ձգձգվում է, իսկ 2021-ի հուլիսից մինչև այս տարվա հունիս ընդհանրապես ոչ մի աշխատանք չի կատարվել։ Ակուրատ գրուպ ընկերությունը առաջին փուլի աշխատանքների կատարողն էր, Best Road-ը երկրորդ։ Նշեմ, որ երկու կազմակերպությունների կողմից էլ բազմաթիվ թերացումներով է կատարվել աշխատանքները, ընդհուպ նախագծի մեջ պետք է կատարվել նաև փոփոխություններ, որպեսզի մակապարտեզի շենքը ունենար օդափոխության հորաններ։ Այս պայդրությամբ այդ աշխատանքները իրականացվում են, բայց պետք է նշեմ, որ աշխատանքները սկսվել են ընդամենը մի քանի օր առաջ և շատ դանդաղ տեմպով։ Բոլոր համայնքապետերն էլ իրենց շրջանակներում փորձել են կատարել իրենց այդ գործառույթները, վերահսկողական յուրաքանչյուր քաղաքապետի առաջնային կետը եղել է մանկապարտեզը, բայց թե ինչու ենք հասել այսօրվան, անկեղծ ասած, ես իրազեկված չեմ։
Մեղրու համայնքապետը նշում է, մանկապարտեզի նորոգումը համայնքի ոչ թե առաջնային, այլ առաջին խնդիրն է։ Պետություն Իմ քայլը հիմնադրամ համագործակցությամբ սուբվենցիոն ծրագրի շրջանակում կատարվող աշխատանքների ֆինանսավորման խնդիր չկա, բայց կողմերին չի գոհացնում շինաշխատանքի ընթացքը։ Վերջնաժամկետը, ըստ կնքված համաձայնագրի, այս տարվա հոկտեմբերի 1-ն է։ Բայց բանավոր պայմանավորվածության արդյունքում խոստացել են, որ մինչև օգոստոսի 15-ը ամենահուշը կավարտեն շինարարություն։ Կազմակերպությունը, որը որ իր աշխատանքները վատ կկատարի, ընդհուպ կներկայացնենք, որպեսզի այդ կազմակերպություններին լիցենզիայից զրկեն վատ շինարարական աշխատանքների համար, եթե դրանք կբացահայտեն։ Ժամկետները խնայելու համար ընկել է համաձայնագրերը։ Ընդունում եմ, ça կարող էր համայնքապետարանը շուտ լուծարել, որտեղ պայմանագիրը շուտ արդեն 1-րդ ավելա խախտվել է պայմանագրի մի կետը, համաձայնագիրը չկնքեր, նոր շինարար գտնել, բայց այդ այն որ ասում եմ կարողանային շուտ ամեն, այդ դրանից ելնելով համաձայնագրեր են կնքել վստահելով շինարարին, բայց փաստը այն է, որ դեռևս աշխատանքները չի արվել։ Վերահսկողի եւ մշտադիտարկողի գործառույթ իրականացնող Սյունիքի մարզպետարանում նույնպես գոհ չեն ստեղծված վիճակից, ասում են, պատերազմը մի շարք այլ ծրագրերի ընթացքի վրա էլ է բացասական ազդեցություն թողել։ Մեր ամենօրյա հսկողության տակ է տվյալ ծրագիրը, թե շինարարների հետ, թե համայնքապետարանի հետ, բայց ելի եմ ասում, ինքը որպեսի պատկերացնեք, նայեք, կապիտալ շինարարություն անելու դեպքում համայնքապետարանը վերահսկողության որպես մարմին իրականացնելու համար ըստ նախահաշվի պատվիրումա նաև տեխնիկական հսկողություն իրականացնող մարմին, որը նաև ծածկված աշխատանքների պատասխանատուն է ու ընդհանուր աշխատանքների պատասխանատուն է։ Նաև ինքն է վերահսկում, նաև մեր մոտից էլ է վերահսկվում, թե ինչու չեն արել, չեմ կարող ասեմ, նու կարող է դա ամբարի խիղճ շինարարներն են, կարող է, որ ասում եմ, շատ չենք հետևի ծնգել։ Եթե վերոնիշյալ ժամկետում չավարտվի նորոգումը, ապա համայնքը կզրկվի նաև Ճապոնիայի դեսպանատան հետ համագործակցության շնորհիվ ձեռք բերած 24 միլիոն դրամ աջակցությամբ ծրագրի ֆինանսավորումից։ Նախ պետք է ավարտվեր 20 թվականի ընդհանեն հունիս ու լիս ամիսներին, ֆորս մաժորը հասկացանք, անցկացրեցինք նաև համայնքապետի ընտրությունները, բայց այս անգամ արդեն վերջնաժամկետ է համարվել սեպտեմբերի 30-ը 22 թվականին։ Ես հուսամ, որ մինչ այդ արդեն պանելները տեղադրված կլինեն, դա բավական մեծ ծրագիր է մեր համայնքի համար, արևային էներգիա ունենալ։ Հույս ունեմ, որ մենք ծայրահեղ վիճակի չենք հասնի և գոնե առաջիկա ամիսներին տանիքը պատրաստ կլինի, որ կարողանանք ավարտել արդեն մեր երկրորդ երկարացված պայմանագրով գոնե կարողանանք տրամաբանական ավարտին հասցնել։ Շահագրգիռ կողմերը փորձում են հավատալ շինաշխատանքները իրականացնող ընկերության խոստմանը, բայց մտավախություն կա, որ ուսումնական տարին մեղրեցի ծնողները նորից կսկսեն երեխաներին վազվզելով տեղից տեղ տանելով։ Հանրապետության բուհերի ավելի քան 5500 դիմորդ հունիսի 10-ի միասնական քննություն հանձնեց օտար լեզու առարկայից։ Կապանի քննական կենտրոնում հայտագրված էր 133 դիմորդ, նախնական տվյալները արդեն հայտնի են։ Մանրամասները տեսանյութում։ Ну как сдала? 4 Այս տարվա միասնական քննությունների մեկնարկա հանրապետությունում տրվել է հունիսի 7-ին։ Թվով 5587 դիմորդ գիտելիքները ստուգեց անգլերենից, կային նաև այլ լեզուների համար դիմողներ։ Կապանի քննական կենտրոնում հայտագրված 133 դիմորդից 129-ը հանձնել է անգլերենի քննություն, 3-ը գերմաներենի։ Մարի Բադալյանը պատրաստվում է ուսումը շարունակել Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի մարքեթինգի բաժնում։ Լավ դրամատրվածությամբ մտել ենք քննության, բնականաբար լարվածությունը կար, թեստը նորմալ միջին հեշտությամբ էր, համենայն դեպս աշխատել էինք, հարցեր կային, որոնք կրկնվել են շտեմարաններից, բայց որպես կանոն մոտ 40%-ը շտեմարանից դուրս է, այդ թվում բավականին բարդ հարցեր։ Билет номер 9. Приём. Что сказали? Հուզված էին ոչ միայն դիմորդները, այլև նրանց ծնողները, որոնք 2.5 ժամ սպասում էին քննական կենտրոնի բակում։ Նրանք լավ արդյունքի էին սպասում, քանի որ դիմորդների մեծամասնությունը հաճախել է նաև մասնավոր պարապմունքների։ Դպրոցի գիտելիքը ճիշտ է շատ կարևոր է, բայց գաղտնիք չէ, որ բոլորը հաճախում են մասնավոր պարապմունքների։ Հաճախել է 2 տարի։ Երեխան պատրաստվում է դիմել Երևանի պետական համալսարանի ինֆորմատիկա և կիրառական մաթեմատիկա բաժին։ Սպասելիքներս
շատ լավն են, շատ մեծ, սպասումով Աստված իրենց բոլորի հետ։ Իսկ Հակապանի Պոլիտեխնիկական համալսարան դիմաց Աննան ինքնուրույն է պատրաստվել ցուցակտեսին։ Կարծում եմ, որ դպրոցական գիտելիքը եւս բավարար կլինի մասնակցելու համար, քան որ ես չեմ պարապել, հենց դպրոցական գիտելիքների հիման վրա եկել անգլերենի քննության։ Կարծում եմ, որ եթե լավ յուրացել են դպրոցում, հեշտ կարող են հանձնել այս քննությունը։ Գնահատման եւ թեստավորման կենտրոնի քննությունների կազմակերպման բաժնի պետ Էդվարդ Սանտրոսյանը բարձր է գնահատում սյունեցիների պատրաստվածության մակարդակը։ Քննության ընթացքի որևէ խախտում չի արձանագրվել եւ դիմորդները եւ քննության կազմակերպիչները խստորեն պահպանել են կարգի բոլոր դրույթները եւ կազմակերպիչները հիմնականում իրենց գործողություններով մեկ խնդիր են ունեցել։ Այնպես անել, որ մեր դիմորդները, մեր երեխաները հնարավորինս արդար եւ հնարավորինս լավ իրենց գիտելիքները ցույց տան, ամրագրեն, որպեսզի ընդունեն այն բոլորը, որ իրենք դիմել են։ Կենտրոնի ներկայացուցիչը նաև կարծիք է հայտնել այն մասին, թե ինչու է վերջին տարիներին օտար լեզուների, մասնավորապես անգլերենի պահանջարկը այդքան մեծ։ Քննություն հանձնել անգլերենի շատ ավելի հեշտ է, քան հայոց լեզվից։ Երբ կա ընտրանք անգլերեն և հայոց լեզու, արդեն ելնելով այս սկզբունքից, դիմորդների մեծ մասը ընտրում է անգլերեն։ Կարծում եմ, որ առաջիկայում մենք բուհերը հիմնականում այդ ընտրանքի խնդիրը կհանեն, հայոց լեզուն եթե դառնա պարտադիր քննության առարկա, այդպես խնդիր չի լինի։ Առաջիկայում ևս 4 քննական օր է լինելու։ Իսկ օրվա քննական հարցերի պատասխանները արդեն հայտնի են, դիմորդները կարող են մոտավոր հաշվարկ անել, թե ինչ գնահատական կստանան։ Վերջնական գնահատականը կհրապարակվի շուտով։ Экзамен для меня всегда праздник, профессор. Հայաստանի եւ Ադրբեջանի երիտասարդները հունիսի 6-ից 10-ը Ստրասբուրգում քննարկել են երկու երկրների միջև խաղաղության գործընթացը։ Այդ հանդիպման մասին տեղեկատվությունը հանրայնացրել է Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանը։ Դիվանագետի փոխանցմամբ նման ձևաչափով հանդիպում անցկացնելու հարցը քննարկվել եւ համաձայնեցվել էր դեռ նախորդ տարվա դեկտեմբերին Բրյուսելում։ Այս օրերին Եվրամիության Արևելյան գործընկերության շրջանակում Ստրասբուրգում Ֆրանսիայի եւ Գերմանիայի համատեղ նախաձեռնությամբ անցկացվում է հայ եւ ադրբեջանցի երիտասարդների հանդիպումը, որի ընթացքում կքննարկվի երկու երկրների միջև խաղաղության գործընթացը։ Խաղաղաշինական այս նախագիծը նորություն չէ, բայց վերջին պատերազմից հետո առաջին անգամ է կազմակերպվում։ Քաղաքագետ Հերմինե Մխիթարյանի խոսքով, սրանք դրական միջոցառումներ են կոնֆլիկտ ունեցող հանրությունների միջև երկխոսություն ապահովելու տեսանկյունից, բայց շատ կարևոր է, որ մենք այսօր այս ամենը դիտարկենք մեր այսօր առկա իրողություններից ելնելով։ Պատերազմից հետո նախ մենք ունենք մի իրավիճակ, որտեղ իմ անձնական կարծիքով դեռ բավական վաղ է խոսել հանրությունների միջև այդ երկխոսությունը ապահովելու մասին, նման մեխանիզմներ գործի դնելու մասին, եւ երկրորդ, մենք այսօր ունենք մի մթնոլորտ, մի իրավիճակ, որը որևէ կերպ դրան չի նպաստում։ Այսինքն, եթե կողմերը իրապես ուզում են գործի դնել այս մեխանիզմը, ուզում են այս ձևաչափով որոշակի արդյունքներ գրանցել, պիտի որոշ քայլեր իրենք իրականացնեն։ Բելուզաբանը նշում է, հայ եւ ադրբեջանցի երիտասարդների միջև նման ձևաչափով կոնֆլիկտի կարգավորման շուրջ քննարկումը կառուցողական կարող է լինել միայն այն դեպքում, եթե պաշտոնական Բաքվից հնչեն դրական ազդակներ։ Հենց այս օրերին, երբ այդ հանդիպումներն են տեղի ունենում, ամենօրյա կտրվածքով մենք ռազմատենչ ռետորաբանություն ենք լսում Բաքվից։ Մենք լսում ենք հայատյացության ամենաբարձր մակարդակով հովանավորվող, այսպես կոչեր, հայտարարություններ, նույն հումանիտար խնդիրները Ադրբեջանը պատերազմից այսքան ժամանակ անց դեռ հրաժարվում է ամբողջովին իրականացնել, այսինքն քանի դեռ այս իրավիճակում ենք, որևէ արդյունք ու արդյունավետություն սպասել նման ձևաչափով հանդիպումներից, կարծում եմ, առնվազն անիրատեսական է։ Հետաքրքրական է նաև այն փաստը, որ կողմերը այս հանդիպման մասին դեռևս պաշտոնապես որևէ տեղեկատվություն չեն հրապարակել։ Դրա մասին խոսել է Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանը, այնուհետև հայտարարություն են տարածել Հայաստանում Ֆրանսիայի եւ Գերմանիայի դեսպանատները։ Այս ձևաչափի նպատակը հանրությունների միջև երկխոսություն ապահովելն է։ Որքանով կարող է սա արդյունավետ լինել, եթե նույն այդ հանրություններից գաղտնի է սա իրականացվում։ Հասկանում եք, նույն նպատակահարմարության, արդյունավետության տեսանկյունից սա որևէ կերպ դրամաբանության մեջ չի տեղավորվում։ Խնդիրը նաև երկրորդ կողմն ունի։ Նույն Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանը ներկայացրեց, որ նման համաձայնություն, այս հանդիպման անցկացման մասին համաձայնություն կողմերը ձեռք են բերել դեռ
Բրյուսելում տացվում է, որ մենք հերթական անգամ այսօր կարող ենք արձանագրել, որ բրյուսելյան հանդիպման ընթացքում եղել են այդ թվում այլ պայմանավորվածություններ, որոնցից մեկը դիցուկ այս երիտասարդների ֆորմատով հանդիպումն է, որոնց մասին հանրությանը ոչինչ չի ասվել։ Մենք կարող ենք ենթադրել, որ շատ այլ հարցեր են եղել Բրյուսելում և այսօր էլ ընթանում են այդ հարցերի շուրջ բանակցություններ, քննարկումներ, որոնց մասին հանրությունը որևէ ազդակ, որևէ պատկերացում չունի։ Ըստ Մխիթարյանի, գուցեև հանդիպումից հետո էլ հայկական կողմի պատվիրակության կազմի մասին որևէ տեղեկություն չհրապարակվի, դրան առանձնակի կարևորություն չտալով, բայց մեր երկրում ստեղծված բարդ իրավիճակի պայմաններում շատ կարևոր է, թե երիտասարդները որքանով կկարողանան ճիշտ ներկայացնել հայկական կողմի շահերը։ Սա է լուրջ խնդիր, որովհետև Ֆրանսիան ու Գերմանիան են միջնորդող կողմերը, և ըստ երևույթին իրենք այնտեղ ներկայացնելու են նաև իրենց պատմությունը, հա, կոնֆլիկտի հաղթահարման իրենց փորձը, և շատ հնարավոր է այստեղ նաև այդ Էլզաս-Լոթարինգիայի հարցը և զուգահեռներ անցկացնելու խնդիրը դրվի, ինչը հասկանում ենք, որ մեր կողմից ներկայացուցիչները, մեր պատվիրակությունը պետք է պատրաստված լինի այս ամենին, ցանկացած պարագայում պետք է պատրաստված լինի, և այս տեսակից իհարկե կարևոր է ովքեր են ներկայացնելու այս ֆորմատում հայկական կողմը, և ամենակարևորը ինչ սկզբունքով է այդ ընտրությունը իրականացվել։ Հավանաբար հանդիպման ավարտից հունիսի 10-ից հետո միջնորդ կողմերը արարողակարգային բնույթի հայտարարությամբ հանդես կգան։ Պետք չէ թերագնահատել կամ գերագնահատել այս ձևաչափով քննարկումների դերը, մանավանդ որ դրանք կոնֆլիկտների հաղթահարման գործընթացում հանրությունների միջև երկխոսություն ապահովելու տեսանկյունից միջազգային պրակտիկայում ընդունված են։ Սակայն Հայաստանի դեպքում հարկավոր է հաշվի առնել արդեն թվարկված հանգամանքները, ամփոփում է խոսքը քաղաքագետը։ Կապիկի ծաղիկի դեպքերը աշխարհում շարունակում են ավելանալ, մինչդեռ քիչ է հավանականությունը, որ այն համավարակի կվերածվի։ Ըստ մասնագետների, այն դժվար է տարածվում, բայց պետք չէ կորցնել զգոնությունը։ Նիգերիայում կապիկի ծաղիկից մահվան առաջին դեպքն է գրանցվել այս տարի բռնկած վարակի հետևանքով։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը արդեն հայտնել է մարդկությանը 1958-ից ծանոթ հիվանդության 780 դեպքի մասին ոչ էնդեմիկ երկրներում։ Տվյալը թույլ է տալիս ենթադրել, որ ամբողջ աշխարհում այդ թիվը ավելի մեծ է։ Մարդկանց շրջանում կապիկի ծաղիկը 1970-ից սկսած պարբերաբար տարբեր ուժգնության բռնկումներ է ունենում էնդեմիկ, մասնավորապես կենտրոնական և արևմտյան Աֆրիկայի երկրներում։ Եվրոպայում էլ էր գրանցվում հիվանդությունը, ուղղակի տարբերություն այս անգամ բռնկմանը մշտապես այդ համաճարակաբանական կապը Աֆրիկայի այդ իմ նշած վայրեր այցելության հետ կապը լինում էր գտնել, բայց այս անգամ արդեն այդ կապը կորել է, և ըստ էության վարակը տարածվում է, այսպես կոչվում է, համայնքային տարածման ձևով, այսինքն առանց կապի դեպի այդ սկզբնական օջախը, այս առանձնատվություն է։ Ռիսկային են համարվում այս պայմաններով, էլի բուժաշխատողները, ովքերի պաշտոնները, հա, կարող են շփվել հիվանդ մարդու հետ, հարվում են այդ տղամարդկանց հետ սեռական հարաբերություններ ունեցող տղամարդիկ, հա, ռիսկային խմբեր, այս պայմաններով, դա եւ ընդհանուր բնակչության համար ներկայում առանձնատուկ, ուղղակի պետք է իմանա, դաժեք լինել, ինֆորմացիան հասուս ասած գլխում ունենալ, բայց ինչ որ հատուկ պաշտպանելու բաներ առայժմ չկա։ Հանրային առողջության մասնագետ Դավիթ Մելիքնուբարյանը նշում է, կապիկի ծաղիկը, որը բնական ծաղիկի բարեկամ վիրուսն է, թե ծանրության, թե վարակելիության տեսանկյունից ավելի թեթև է ընթանում, նրա համաճարակաբանական պոտենցիալը ավելի թույլ է, զանգվածային համավարակ չի ակնկալվում։ Նա ավելի դժվար է տարածվում, այսինքն մարդուց մարդու տարածվելու համար կամ պետք է անմիջական շփում մարդկանց միջև, այսինքն ֆիզիկական շփման մասին է խոսքը գնում, կամ շատ սերտ և երկարատև կոնտակտ օդակաթիլային ճանապարհով անցնի։ Մարդիկ, ովքեր մինչև 1978-79 թվականները պատրաստվել են բնական ծաղիկի դեմ, համարվում է, որ իրենք մինչև 85% ավելի պաշտպանված են նաև այս ծաղիկի դեպքում, հա, եւ ընդհանուր առմամբ այս վարակը ավելի վտանգավոր է երեխաների, հղի կանանց եւ թուլացած իմունիտետ ունեցող մարդկանց համար։ Բարձր ջերմություն, մկանային ցավ, թուլություն, 2-3 օր հետո ցանավորում տարբեր ինտենսիվությամբ, սրանք են կապիկի ծաղիկի հիմնական ախտանշանները։ Ի տարբերություն թագավարակի, վարակիչ են նաև հիվանդ մարդու կենցաղային իրերը, օրինակ սրբիճը, բարձի երեսը և այլն։ Մասնագետի խոսքով հիվանդությունը պետք չէ շփոթել բարձր վարակելիություն ունեցող ջրծաղիկի հետ։ Որպես կանոն 4 շաբաթում տեղի է ունենում այս հիվանդությունից ապաքինումը առանց լուրջ բարդությունների, բայց այնուամենայնիվ մահացության դեպքեր լինում են մինչև 11% հավանականությամբ։ Իսկ գուցե կորոնավիրուսային համավարակն է նպաստել կապկածաղկային հիվանդության վերածննդին, մասնագետը պարզաբանում է։
կա կարծիք, որ եթե այս համավարակը չլիներ, միգուցե այս բնական ծաղիկի հիվանդացությունն էլ դանդաղանցներ աննկատ գնար, դենց մեծ նորություն չաներ, ուղղակի բայց անոր հիմա մի քիչ ավելի զգոնություն կա, զգուշություն կա, հիվանդությունները և դրանց կապված խնդիրները մտնվում են մամուլի, մարդկանց ուսանության կենտրոն, դրա համար սենց մեծ ուշադրություն կա նաև այս կապիկի ծաղիկին, որտեղ էլ եմ ասում, դա միշտ եղել, մենք չենք էլ իմացել, որ Նիգերիայում մի քանի տարի առաջ հազարից ավել մարդ է հիվանդացել և 6%-ն էլ մահացել է։ Ամռան տարեշրջանում, երբ մարդիկ մեկնում են տարբեր, այդ թվում աֆրիկյան երկրներ հանգստանալու, կարող է արդյոք սա նպաստել հիվանդության տարածմանը, այդ թվում մեր երկրում։ Այն մարդիկ, ովքեր գնում են էնդեմիկ շրջաններ, այսինքն կենտրոնական և արևմտյան Աֆրիկա, այն իրենց պարագայում կրկնակի զգուշությունը պետք, հատկապես զգուշա պետք լինել ջերմային մշակում չանցած կենդանիների միս ուտելուց, իսկ ստվա այլ վայրեր մեկնողներին առանձնահատուկ որևէ զգուշանալու այս վայրերությամբ գոնե խնդիր չկա, դենց նպատակային չգնանք սեր չշփվենք բան, հավանականությունը փոքր է, ընդհանուր բնակչության համարել է հիվանդանալու հավանականությունը փոքր։ Մելիք Նուբարյանը նշում է, բնական ծաղիկի դեմ նոր սերնդի պատվաստանյութը, որով պատվաստում են ռիսկային խմբում գտնվող անձանց, կարող է նաև կապիկի ծաղիկի կանխարգելման համար օգտագործվել։ Մինչդեռ դրա զանգվածային արտադրության կարողություններ չկան, եթե անկանխատեսելի սցենարով զարգանա հիվանդությունը, ապա շատ արագ հնարավոր կլինի տեղանյութի արտադրություն կազմակերպել, բայց մասնագետի կարծիքով գործը դրան չի հասնի։ Միջազգային լուրեր։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կարող է հաջորդ շաբաթ ուղևորություն կատարել Կիև։ Հունիսի 10-ին այդ մասին հաղորդել է Le Parisien թերթը վկայակոչելով աղբյուրները։ Ինչպես նշում է հրատարակությունը, հաջորդ շաբաթ պետության ղեկավարի հնարավոր այցը լրջորեն ուսումնասիրվում է։ Դրա հետ մեկտեղ Ելիսեյան պալատը չի հաստատում, բայց և չի էլ հերքում հաջորդ շաբաթ հնարավոր արտասահմանյան ուղևորությունները, նշում է թերթը։ Le Parisien-ի տվյալներով ուղևորությունը Կիև կարող է հետևել Ռումինիա Մակրոնի պլանավորված այցին, որտեղ նա մտադիր է հանդիպել այնտեղ գտնվող ֆրանսիացի զինվորականների հետ։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ուկրաինայում ռազմական գործողությունների դադարեցումը միակ պայմանը չի լինի Ռուսաստանի դեմ պատժամիջոցների չեղարկման համար, անհրաժեշտ է կարգավորել իրավիճակը, ասել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը, հավելելով, որ պետք է կնքել համաձայնագիր Կիևի և Մոսկվայի միջև, որը կապահովի Ուկրաինայի պաշտպանությունն ու ինքնիշխանությունը։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենն ասել է, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին անտեսել է նախազգուշացումներն այն մասին, որ Ռուսաստանը փետրվարին ներխուժելու է Ուկրաինա, հայտնում է Bloomberg-ը։ Լիտվայի փոստը սկսել է վաճառել նամականիշ, որին պատկերված է թուրքական Բայրակտար անոթաչու սարքը։ Լիտվայի փոստը խորհուրդ է տալիս համաշխարհային առաջնորդներին, այդ թվում Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցին և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, հենց այդ նամականիշով նամակներ ուղարկել։ ԱՄՆ-ի հնարավոր ամեն բան Չինաստանի հետ լարվածության կարգավորման և հակամարտությունների կանխման համար, չնայած նրան, որ Պեկինն ավելի ագրեսիվ է դառնում ասիական տարածաշրջանում, այդ թվում Թայվանի շուրջ, հայտարարել է ԱՄՆ պաշտպանության նախարար Լոյդ Օստինը։ Կանադան և Դանիան կարգավորել են 1973 թվականից շարունակվող տարածքային վեճը, որն առնչվում է Քենեդի նեղուցում գտնվող Հանս անմարդաբնակ կղզու պատկանելությանը։ Կղզին բաժանվելու է կանադական Նունավուտ տարածքի և Դանիայի կազմում ինքնավար տարածք համարվող Գրենլանդիայի միջև։ Մարզական լուրեր։ Ֆուտբոլային օրացույցում Ուկրաինա-Հայաստան հանդիպումն է ենթախմբում այս երկու թիմերը և Շոտլանդիան ունեն երեքական միավոր, առայժմ միավոր չունի միայն Իռլանդիան։ Կարևոր հանդիպումներ կկայանան նաև A և C խմբերում։ Իտալացիները կխաղան Անգլիայում, գերմանացիները Հունգարիայում։ Հոլանդիան կընդունի Լեհաստանին, Ուելսը՝ Բելգիային։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։
Կարենա Սերյանի հուշամրցաշարի 4 տուրից հետո 4-ական միավոր ունեն Շանթ Սարգսյանը եւ Հովիկ Հայրապետյանը, որոնք միմյանց հետ կխաղան 5-րդ տուրում։ Նիդերլանդներում ընթացող թենիսի միջազգային մրցաշարի 3-րդ շրջանում Կարեն Խաչանովը 2 սեթում զիջեց կանադացի Օժե Ալյասիմին եւ դուրս մնաց պայքարից։ Ֆուտբոլի աշխարհի եւ ազգերի լիգայի չեմպիոն Ֆրանսիայի հավաքականը դժվարությամբ ոչ ոքիի հասավ Ավստրիայում եւ ընդամենը 2 միավորով եզրափակում է ուժեղագույների լիգայի առաջին ենթախմբի աղյուսակը։ Ռեալը, Բարսելոնան, Յուվենտուսը եւ մեքսիկական Ամերիկան պայմանավորվել են հուլիսի վերջերին ընկերական մրցաշար անցկացնել ԱՄՆ-ում։ Եղանակի մասին։ Հունիսի 13-ից 15-ը գիշերը և կեսրից հետո առանձին շրջաններում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում ձեզ խաղաղ, հանգստյան օրեր կհանդիպենք։